Արաբ-իսրայելական հակամարտությունը որպես լայն, այսպես անվտանգային գործոն, իսրայելական քաղաքական օրակարգի, քաղաքական բանավեճերի առանցքային թեմաներից մեկն է։ Հենց այս թեմատիկ ուղղությունն է ըստ էության, որը մշտապես ուղղորդիչ է եղել բոլոր ընտրական գործընթացներում։ Այսինքն անվտանգության գործոնի հետ կապված հասարակական տրամադրությունները տվյալ պատմափուլում եւ տվյալ ընտրական գործընթացում ուղղորդիչ են եղել ընտրությունների համար եւ ընտրությունների արդյունքների հետ կապված։ Այսինքն, եթե արաբ-իսրայելական հակամարտությունը եղել է ավելի թեժացած ռազմական փուլում, օրինակ 60-ականներին վերջ, 70-ականների սկիզբ, ապա միանշանակորեն այս պարագայում ավելի, այսպես, լայն հասարակական աջակցության են արժանացել աջակողմյան ուժերը, որոնց մոտեցումը հակամարտության կարգավորմանը ուժի տեսանկյունից է։ Իսկ ավելի խաղաղ ժամանակաշրջաններում բնականաբար հասարակության աջակցությունը վայելել են, ուրեմն, հակամարտության կարգավորման հետ կապված ձախակողմյան կամ հակամարտությունը խաղաղ ճանապարհով պաղեստինցիների հետ երկխոսության եղանակով կարգավորելու, ուրեմն, ուղղության, քաղաքականության կողմնակից քաղաքական ուժերը։